Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի ղեկավարի պարտականությունները կատարող Սլավիկ Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մայիսի 1-ն աշխատանքի եւ աշխատավորների միջազգային օրն է, այսօր մեր բանախոսի հետ խոսելու ենք ոլորտի խնդիրներից եւ իրականացվող ծրագրերից։ Խնդրեմ, պարոն Սարգսյան, օրը առիթ է մեկ անգամ եւս անդրադառնալու աշխատանքային ոլորտի խնդիրներին, ասացեք խնդրեմ նախ սկզբում, թե տեսչական մարմինն ինչ գործիքակազմ ու վերահսկողական գործառույթներ է իրականացնում, այնուհետեւ անցնենք վիճակագրական տվյալներին։ Շատ լավ։ Նախ շնորհակալություն, առիթ ստացելով շնորհավորում եմ բոլոր աշխատավորների միջազգային օրվա արդիվ, ցանկանում եմ անվտանգ աշխատանք եւ թող կարիք չլինի մեր մոտ դիմելու, այսինքն իրավունքները միշտ պահպանված լինեն աշխատակիցների։ Տեսչական մարմինը իր վերահսկողությունը իրականացնում է հիմնականում վարչական վարույթների եւ ստուգումների միջոցով։ Ստուգումները տարեկան հաստատվում է ծրագրով, հրապարակվում է ամեն տարվա համար, նախորդ տարվա միջև դեկտեմբերի 1-ը, եւ ինչպես նաեւ հնարավոր են ըստ անվտանգության ստուգումներ, իսկ վարչական վարույթները չպլանավորած աշխատանքներն են, որոնք տեսչական մարմինը քանակապես նախորդ չի իմանում ինչ քանակի կարող է անել հաշվետու տարվա ընթացքում։ Իսկ ըստ անհրաժեշտության ստուգումները կախված են ահազանգերից, դիմումներից։ Ահազանգերից, դիմումներից հիմնականում վարույթի միջոցով է վերահսկողություն իրականացվում։ Ըստ անհրաժեշտության ստուգումները կարող են լինել թե առանձին հանձնարարականների հատուկ տեղեկատվությունների նմանապես դեպքերում։ Շատ լավ, անցնենք վիճակագրական տվյալներին, ինչ կնշեք 2022 թվականին տեսչական մարմինը աշխատանքային իրավունքների խախտումների տեսանկյունից ինչ արդյունքներ է գրանցել։ Տեսեք, ընդհանուր թվով համեմատական որ անենք տեսչական մարմնի ընդհանուր արած վերահսկողության եւ որն է դրանից աշխատանքի իրավունքի այդ համատարակության պահպանման մասով, ընդհանուր առմամբ 3000 վերահսկողական աշխատանք է տեսչական մարմինը իրականացրել, որից մոտ 60%-ը աշխատողների իրավունքի եւ անվտանգության պահպանման բլոկով։ Տեսեք, 3000-ից 600-ը պլանավորած վերահսկողական աշխատանքներն են եղել, այսինքն հրապարակած ստուգումները, որոնք պիտի իրականացվեր 22 թվականի ընթացքում, որոնցից մոտ 400-ը աշխատանքի իրավունքի եւ անվտանգության ոլորտով է եղել։ Այս չպլանավորած 2400-ից մոտ 1400-ն է եղել այս ոլորտով, ինչպես նաև դիմում բողոքների մեծ մասը, այսինքն 60% եւ ավելին, էլ եղել են աշխատանքի իրավունքի խախտման մասով։ Թե թեժգի զանգերի, ընդհանուր վերահսկողության, թե թեժգից, թե իրազեկման աշխատանքների, տեսչական մեր գործունեության 60%-ը, ասում եմ, գրավել է, այնպես կարելի ասել, աշխատանքի իրավունքի եւ անվտանգության վերահսկողության մեր բլոկը։ Հիմա 3000-ից 60%-ը աշխատանքային իրավունքներին է։ Մոտ, եթե ավելի հստակեցնեմ թիվը, տեսեք, 600 պլանավորածից 400-ը եղել է այս ոլորտով։ Չպլանավորած 2400-ից 1400-ը եղել է այս մոտ այս ոլորտով։ Դիմում բողոքի, տեսեք, 500 դիմում բողոք ենք ստացել, որից մոտ 400-ը եղել է աշխատանքի իրավունքի եւ անվտանգության վերահսկողության բլոկի մասով։ Այս ցուցանիշները ինչի մասին են խոսում, նախորդ տարիների համեմատ նկատում եք վերահսկողական գործընթացի ավելի ընդգրկուն շրջանակ կամ քաղաքացիներն ավելի ակտիվ ձեզ սկսել դիմել։ Իհարկե, տեսեք, նախ համատենք պլանավորածը, հետո չպլանավորածը։ Պլանավորածը իրավունքի մասով առաջի տարին է, որ ստուգումներ է իրականացնում տեսչական մարմինը, հաշվի առնելով, որ 2021 թվականից է ամբողջական վերահսկողությունը այդ մասով իրականացնում։ Միջև այդ միայն դիմում բողոքներով, COVID-ի հետ կապված 20 թվականից թույլատրություն կար դիմում բողոքների դեպքում իրականացնել վերահսկողություն։ Ու ստուգաթերթերն հաստատումով պայմանավորված նախատեսվել էր 22 թվականին, ու քանի որ առաջի անգամ էր, մեծ ծավալ էր տրվել դրան, ու պատվով նախատեսված ստուգումները ավարտվել են։ Իսկ չպլանավորածի մասով էլի աճը մեծ է, այսինքն մոտ 3-4, ավելի որ ստույգ թվերով ասեմ, մոտ 3-4 անգամ, 149-20 թվականին է եղել վարույթ, 540-21, 1393-22, այսինքն տեսեք, մոտ 10 անգամ 20 թվականի համեմատ է թիվը բարձր, 2.5 համարը 3 անգամ 21 թվականի, ինչը խոսում է ինչպես նաև մեր համալրվածության շատացումով, բայց նաև իրազեկման մակարդակի բարձրացումով, այսինքն քաղաքացիները ավելի շատ են դիմում
իրենց իրավունքների խախտման դեպքում։ Կարող եք նշել իրավունքների խախտման այդ կառուցվածքում առավել շատ հանդիպող դեպքերը որոնք են։ Հիմնականում աշխատավարձի վերջնահաշվարկի չվճարել, ուշվճարել, անօրինական աշխատանքից ազատել, ինչպես նաև լինում են դեպքեր, որ ինձ ինչ-որ դուժ են կիրառել, ինձ բացատրություն չեն ուզել, այսինքն խախտման, կարգի խախտման դուժի կիրառում, բայց հիմնականում աշխատավարձի չվճարում, ուշվճարում, վերջնահաշվարկի չկատարում, անօրինական գործից ազատում, ըստ քաղաքացու անօրինական գործից ազատում, որը պարզվում է մեր վերահսկողության շրջանակներում։ Իսկ խախտումներն արձանագրվելու դեպքում ինչ գործընթաց է հետևում, որ դեպքում է սահմանվում տուգանք և որքան։ Տեսեք, երկու փուլիկ մասի կարելի է բաժանել վերահսկողությունը, առաջինը բուն վերահսկողական գործընթաց, որի ընթացքում պարզվում է, խախտվել են իրավունքներ, չեն խախտվել, որը հետևում է կարգադրագիր կամ կարճում, կախված խախտվել են, թե չեն խախտվել։ Իսկ խախտումներ արձանագրելու դեպքում, բացի նրանից, որ տեսական մարմինը տալիս է կարգադրագիր խախտումները վերացնել, հետագայում այդ խախտման համար, եթե նախատեսվում է վիվ օրենսգրքով տուգանք, վիվ բացվում է վարչական իրավախախտումների վերաբերյալ վարույթ և համապատասխան տուգանքի կիրառվում է։ Տուգանքը գումարային տեսքով երկու դեպք ունենք, ոնց երկու դեպք, մեկը չձևակերված աշխատող, այսինքն մարդու աշխատանքի պայմանագիրի բացակայությամբ են աշխատացրել, իրավունքները խախտվել են, 50,000 է դրա 50-ապատիկի չափով, այդ նվազագույն աշխատավարձի տվյալ դեպքում ստացվում է 50,000, և կա տուգանք ուշ վճարված, չվճարված, արտասահմանված և դրան հավասարեցված վճարները ուշ վճարելու համար, հաշվարկված կամ ուշ վճարված գումարի 1/4 չափով։ Այսինքն եթե 5 օր ուշացվում է ինչ-որ 100,000 աշխատավարձ, տուգանվում է 25,000 դրամ, գումարած դա առաջի փուլի մեջ է մտնում, կարգադրագրի մեջ ներառվում է ոչ միայն վճարել, այլ նաև այդ 5 օրվա կետանցման համար, որ 5 օր ուշ է վճարվել, ամեն օրվա համար 0.15% վճարել քաղաքացու։ Ընդամենը երկու դեպքեր, որ մնացած դեպքերում նախազգուշաց։ Նախազգուշացում։ Կարող ենք այս հա, անվտանգության մասով կներեք, ունենք, բուժզենություն չի անցել, ես ես իրավունքի մասով ասացի, գումարային երբ աշխատավարձների հետ կապված դեպքերում և պայմանագրերի։ Թե չէ, ինչպես նաև ունենք նորմերի չպահպանման համար աշխատավայրում, ունենք բուժզենության չանցում, տենց անվտանգության մասով էլի տուգանքներ ունենք։ Շատ են դեպքերը անվտանգության մասով, դե լինում են, ինչպես նաև պաշտպանության անհատական միջոցների չտրամադրում, համապատասխան նորմերով անգամ ցնցուղարանը իր նորմերի քանակը ունի, քանի աշխատողին ինչքան ցնցուղարանը ասնում, չպահպանում, ավելի շատ իրավունքի մասով են խախտումները հանդիպում, տուգանքները ավելի մեծ են։ Պատվաստման և այդ անցումը ոնց եղավ, որտեղ եղել են չէ շատ դեպքեր, երբ չցանկանալով պատվաստել, գործատուն ասում էր, կամ պիտի պատվաստես, կամ ինչ-որ պայմաններ էին դնում, այդ անցումը ինչպես եղավ։ Անցումը հատ եղավ, թե մինչ հիմա էլ կամ կուտակված հենցին COVID-ի առաջարկած պարտադրած պայմանների հետ կապված։ Տեսեք, մեր վերահսկողության շրջանակներում մենք իրականացնում ենք վերահսկողությունը օրենքով գրած գետին համապատասխան, թե ինք ով պիտի վճարեր կամ ոնց էր կարգը, այդ մասով այդ դաշտ մենք չենք մտնում, որովհետև դա մեր լիազորությունները չէ, ու անցումը կամ մինչև հիմա կուտակված դեպքեր փաստացի չի կարող լինել տեսչականում, քանի որ և ստուգումը և վարույթը ունեն հստակ ժամանակ, վարույթ ունի 30 հորացության օր, ստուգումը 15 անընդ մեջ աշխատանքային օր, ու այո, ունեն իրանք հնարավոր երկարաձգելու կասեցնելու տարբերակներ, բայց երկարաձգելու կասեցնելու դա շատ մեծ, այսինքն տարիներ չի կարող գնալ, միայն մի դեպքում, եթե չեմ սխալվում, մի դեպքովա, որ եթե տվյալ գործը դատարանում ողոքարկվում է, նոր կարող է կասեցվել միջև դատական գործի ավարտը, բայց մենք ասած դեպքերում վարչարությունն ու ստուգումների մասն օրենքները թույլ չեն տալիս, քան երկար ինչ-որ գործ տևեր, մեր մասով չունենք այդ ժամանակից մնացած, կարող է այդ մասով դատարաններում գործեր կան, որ միջև ակնվում են, բայց ես գիտեմ, որ դատարաններով էլ ադրած հստակ 2 կամ 3 ամիս ժամկետ աշխատանքային վճարել ուծելու համար։ Հստակ այդպիսի ֆիքսված դեպք տեսչական մարմին չկա, այսինքն մենք
մեր վարչարությունը իրականացնում ենք, նորից աշխատանքի չեն թույլատրել, հստակ պատճառները, ու որ ֆիքսված լինի, որ քաղաքական նկատառումներով մենք դեպ դեպք չենք արձանել։ Այս վերջին դեպքը, թե ուզեք այդ տղային, որ հորացել էր դավաճան, ու դրանից հետո ենթարկվել են աշխատանքի, դա ձեր դիրություն է, թե ձեր դիրություն չէ։ Մեզ չեն դիմել տենց հարցով։ Դատարանում է, եթե դատարանումը մենք էլ փաստաբան է սպասում դրանով, ձեզ պետք է դիմել, որ դու գործով զբաղվես, դու ասենք մամուլում կարդում եք համացանցում կամ ինֆորմացիաներ ու շատ են նաև քաղաքական դատապարտաներով աշխատանքից մարդկանց ազատման համար, դիք բաց գրում եք այդ մասին, պետք է ձեզ անպայման դիմել, որ դուք զբաղվեք, թե դուք իրար լիազորություններով եք նաև Տեսեք, երբ ես նշեցի 1400 վերահսկողական աշխատանք չպլանավորած, այդ միայն դիմում բողոքները չեն։ Այդ մեր նախաձեռնությամբ, որը ինչպես կարող է լինել այլ պետական մարմինների տեղեկատվության փոխանցումից, այնպես էլ տեսական մարմինը ինքը ձեր ասած մամուլում նայի, մեր իրազեկման բաժինը հետևում է ջերին ու բոլոր ոլորտներով եղել է, որ իսկ գրած զեկուցագրի վրա տվյալ բաժնի աշխատակցի հարուցվել են վարչական վարույթներ։ Սակայն այս դեպքով, ճիշտ ասած, ես չեր փոխանցել ինձ այդ մասին, բայց ասեմ, եթե անգամ ենք հարուցած լինեինք, մենք պիտի կարճեինք, քանի որ եթե նույն առարկայի շուրջ, նույն պահանջով դատարանում գործ կա, վարչարության գործը ենթակա է կարճման։ Շատ լավ, դուք նշեցիք խախտումները ըստ երևույթին 60% չափով աշխատանքային իրավունքներ, իսկ աշխատանքային պայմանները չպահպանելու դեպքերը կառուցվածքում ինչպիսին են։ Այսինքն անվտանգության մասով, տեսեք, այդ իմ նշած 400-ը, երբ ես ասացի 600-ից 400, ինչպես նաև 1400-ից 1400, չպլանավորացի մասով հստակ թվերը բատարան ձերջատում իհարկե չեմ կարող հիմա անել, բայց պլանավորացիով մասով ասեմ, 163-ը անվտանգության պահպանման մասով է եղել, 234-ը իրավունքի։ Իսկ անվտանգության կանոնները չպահպանելու ամենաշատ հանդիպող դեպքերը որոնք են։ Տեսեք, ընդհանուր ասեմ, հստակ քանակապես վարում կարող արված այս պահին մոտս չկա, պաշտպանական, ընդհանուր պաշտպանական միջոցներ, շատ հաճախ պարբերական բուժզենություն, նախնական բուժզենություն, ու աշխատանքի ընդունելու չեմ պահանջում նախնական բուժզենության հավաստող փաստաթուղթ, որ հիմնականում հանդիպվում է ընդհանուր անհատական պաշտպանության միջոցները, ասեցի, երևի թե, ուզում հիշեմ, հա, լինում է ծանոթացրած չեն լինում, կանոններին ինչ-որ ստանոքի օգտման կամ համապատասխան, որովհետև պարտադիր կա, որ պարտադիր պայման է, որ տնտեսվարողը պետք է աշխատակցի ներքին կանոններին նույնպես ծանոթացնի, կարգապահական բոլոր կանոններին նույնպես ծանոթացնի, այսինքն ընդհանուր այսենց հիմնական մեզ բնույթի։ Շատ լավ, իսկ կարող եք առանձնացնել ոլորտներ, որոնք առավել խնդրահարույց են աշխատանքային իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Տեսեք, իրավունքի մասով ասեմ, յուրաքանչյուր մասով, 2019 թվականի օգոստոս 22-ի 11-24 են որոշմամբ հստակ սահմանված է ռիսկերի մեթոդաբանությունը, որով հաշվարկվում է ամեն տարվա տնտեսարան սուբյեկտների ստուգման, հաշվարկվում է ռիսկը, ըստ դրա որոշվում է, որ տնտեսարան սուբյեկտներն են ստուգվելու, ու տեղ ըստ ոլորտների տված է համապատասխան միավորներ, այսինքն 0-ից կամ 1-ից 100 ռիսկային ոլորտային բարձրագույն միավորը 100-ն է, ու որը 100-ը է համարվել է տեսակարմամի կողմից առավել ռիսկային։ Ճիշտ է, հետագայում հնարավոր է նաև փոփոխություններ, բայց ես պայն օգտվում ենք ստուգումները մշակում ու հարաբերակում ենք համապատասխան այդ մեթոդաբանության, ու այդտեղ նշած բոլոր 100-ները և համապատասխան նվազման կարգով ըստ ռիսկայինի նվազում ենք։ Կթվարկեք ոլորտները։ Հիմնականում իրավունքի մասով համատարակության շինարարությունը, հիշելով կասեմ, հիմա շինարարությունը երկու դեպքով էլ համարվում է ռիսկային, քանի որ եւ շինարարությունը հնարավոր է համատարակության կանոնների խիստ խախտումը, եւ իհարկե հանդիպում են շատ չձևակերպված աշխատակիցներ։ Իրավունքի մասով էլի բարձր ռիսկի հավաքում առևտուրը, իրավունքի մասով բարձր ռիսկի հավաքում, ինչպես լեռնամետալուրգիան, այսինքն, չէ, լեռնամետալուրգիան ավելի շատ անվտանգության, բայց եթե չեմ ցանում, իրավունքով էլ քիչ չէ ցուցանիշը։ Եվ այդ ռիսկային ոլորտները հաշվի առնելով, դուք պլանային ստուգումներն եք
plane vor. Nu, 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 Cahvat, iraunki masov care vor să ce naia, vașcatogmeri, hoska, hosunelițiuna. Nici când vașcatog talvan, tați cum durse gali, nori sunt mantum vașcatanki, tuțaniș nerit, care vor să aratari ca în tuțanișe, asigur, vor să tuțaniș ne rava ca grivum, e rava cum e, tuțanișe vor aș vor cum e, uhaimat, nu mi sunt te sara în nerit. Istac ne vați bahva tuțan de pe hajahe candipum? Tesec, himna canum, Menge et masuf, menge ser tama gruzac, menge et ega mutei comitei, e viete iranke nardana grum, telegatuciam talisen mez, menge et ver, verias gruzun irakanost, menge haiti masuf, menge iranki, paimana grearkaucian masuf, e vakaraka. Paiți vor să-mi hacea, deși că nu mi-e hens inchi, verias gruzun irakanost, cum ai taverele, e ca ne la ceocilin. Շատլավ, քանի որ վիճակագրությունը ցույց է տալիս, որ ստուգումների կամ վերահսկողական գործընթացների շրջանակն ընդլայնվում է, տեսչական մարմնի ռեսուրսները որքանով են բավարարում, որ կարողանանք պատշաճ արձագանքել։ Տեսեք, արձագանքում ենք, դեռ հասցնում ենք ու չի լինում գործ, որ այսինքն կամ տեղեկատվություն, որ հիմա վրա պիտի անենք վերահսկողություն կամ տարեկան պլանավորած vor չենք հասցնում։ Իհարկե մենք դեռ համալրման կարիք ունենք, այսինքն մեր հաստիկներից այդ մասով մոտ 90-ից մոտ 60-ը համալրված ու համալրման դեպքում էլ ավելի շատ ու ինտենսիվ վերահսկողական գործառույթները կիրականացնենք։ Սակայն հիմա նորից կրկնեմ, երբ պլանավորածը չի տուժում, այսինքն քանակապես ամբողջությամբ կատարվում է, իսկ չպլանավորածը չի լինում, որ դիմում բողոք ինչ որ անպատասխան կամ անհետապնդող ռեսուրսների քիչ լինելու կամ ինչ-որ նմանատիպ խնդրի պատճառով։ Շատ լավ, մաքսիմ հասցնել։ Շատ լավ, եւ եթե կարելի է տեսչական մարմնի առաջիկամից ծրագրեր ունի, միգուցե նոր գործիքա կազմեք պատրաստվում կիրառել, որպեսզի քաղաքացիների հետ աշխատանքը կամ գործատուների հետ աշխատանքն ավելի արդյունավետ դարձնեք։ Տեսեք, ինչ որ նոր նախատեսվող բան հատուկ հիմա չեմ նշի, մենք եղածը դեռ զարգացնում ենք ու թե իրազեկման աշխատանքներն ենք պլանավորում ավելի լայնածավալ իրականացնել, եւ թե համալրվելուց հետո ավելի լայնածավալ վերահսկողական աշխատանքները։ Շատ լավ, լրագրողներից հարց են ուղղել, տոնական օրերին աշխատողների իրավունքների մասին է, այսպես է ձևակերպված, ենթադրում եմ, որ տոնական օրերին աշխատողներին աշխատացնելու մասին է, չգիտեմ, այդպիսի դիտարկումներ ունեք։ Ես կփորձեմ ճիշտ մասնագիտական կարող է լինի, ես եթե վիրապետեմ, կփորձեմ պատասխանել։ Լավ, հարց ավելուր կփոխանցենք այս պահին։ Եթե տոնական օրերին աշխատացնելու, ես իհարկե ասեմ մասնագիտականը, բայց փորձեմ պատասխանել, ինքը ինչպես նաև ոչ աշխատանքային տոնական կամ շարտադրիակի նայած ինչ աշխատանքային շապատով է պայմանագիրը, մնացած օրերին աշխատելու դեպքում ինքը նախատեսում է հավելյալ վճարում։ Շատ լավ, ինձ հետաքրքիր է ծառայությունների ոլորտում, հատկապես սրճարանների կամ խանութների առևտրի ոլորտում, ինչպես նաև դուք նշեցիք, այդ հատվածներում ձեր նախաձեռնության վերահսկողություն իրականացնում եք, արդեն աչքով էլ երևում է, որ մարդիկ երկար ժամանակ են աշխատում, հերթափոխ, այսինքն բավարար չի իրականացվում, դուք ունենում եք դժգոհություններ այդ հարցով։ Տեսեք, կարող է ընթացքում եղել, բայց ես պայն, որ ծավալը մեզ լիներ, հաստատ ուշադրության կենտրոնում կներ, տենց հստակ դեպք չեմ հիշում, որ շատ աշխատաժամ աշխատացնելու կամ ձեր ասած հավելյալ ժամերով, որ անձեն աչքով երևա, քանի որ տեղ չես, մինչև ստուգում վերահսկողություն չիրականացնի, չես կարող իմանալ, սյոտեկի այո, թույլատրելի նոր մեզ հնարավոր է բարձր աշխատել, բայց էդ էլ սամանապագում ունի, անսաման չի կարա շապատվա մեջ ավել աշխատացնի, ու ասի մեկ ավջարում եմ, ու էդ պիտի 24 ժամ կամ իրած փաստաթղթերը վերցնել, ուսումնասիրել, հասկանալ, արդյոք 7 օրվա մեջ այս մարդը, որ հերթապոխով աշխատում էր, համապատասխան սահմանից անցավ, ու ինչքան անցավ, թույլատրելի իմեջ ու վճարվեց դրա համար, այդքան թե ոչ, դա միջի փաստերը չուսումնասիրենք, ես ցույց եմ հեշտ չի ասել էլ։ Շատ լավ, հարցը կարծես վերաձևակերպվեց, տոնական օրերին աշխատողների համար օրենքն ինչ է նախատեսում, ու արդյոք օրենքով սահմանված վարձատրման կարգը չպահելու վերաբերյալ բողոքներ ստացվել են։ Տեսեք, նախ տոնական, հետ տոնական օրերին, այսինքն նախորդ օրը տոնական, նախատեսվում է 1 ժամ աշխատանքի շուտ ավարտ։
Istonakan urva amar, yete norits asim hstak tvov chem ishi, kerknaki yete inshor avelial, asim ner masnagitakan aveli, bats nakhatesume havelial vechar. Isk chpailu depkum hents et masov vogok chem mtaberum hima, bats yerp meng veraskogutsum irakanastumenk, nayemenk bolor tonakan orerin, artsok ov ekel ashghatanki vecharvel ambatasan haveluma te voch. Շատ լավ, հաջորդ հարցը ուսանող աշխատողների հետ կապված օրենսդրական որոշակի կարգավորումներ կան ուսումն ու աշխատանքը համատեղելու առումով եւ դրա վերաբերյալ բողոքներն եք։ Տեսեք, բողոքներ չունենք, բայց համատեղելու մասով, այսինքն ավելի շատ օրենսդրական կարգավորումների մասով բարձաբանումներ ես չեմ տա, բայց ինձ թվում է, եթե ժամերը այնտեղ համապատասխանում է, այստեղ հնարավոր է միս ժամերի մեջ գնալ 10-ի, ինչ որ Հակասող մայն ես չեմ տեսնում։ Այսինքն գործատուի հետ ավելի շատ պայմանավորվածություն պետք է լինի ժամերը համապատասխան։ Ես ասում եմ, հիմա ես էլ կարող եմ նեղ մասնագիտականը, որպեսզի սխալ չասեմ, ես ուղղակի դրան բանորեն եմ փորձում անդրադառնալ, այսինքն սահմանապակում կա շաբաթվա մեջ ժամեր, երկու եւ ավելի տեղ աշխատելու դեպքում գումարային ժամերի չգերազանցում, բայց ուսման ժամանակ համատեղել ուսումից հետո ինչ որ կար ժամանակով աշխատել ու գործատուին հետ ժամեր, եթե հարմարը չի խանգարում մեկը մեկին։ Ես ինձ բայց հնորից եմ ասում, ավելի շատ մասնագիտական է, սպայն մասնագիտական պատասխան չեմ կարող տալ։ Եղավ շատ շնորհակալ, մեր հարցերը սպառվեցին, հավելելու բան ունեք։ Չէ, ձեզ եմ շնորհակալ։ Շնորհակալություն, ձեզ լավ աշխատանք։ Շնորհակալություն ձեզ։